Քրեշկեն է թանգացել, ոսկն է թանգացել, բրինձն է թանգացել, մակարոնի տեսականին է թանգացել, օրինակ սա ոսպը ստանում ենք 300 դրամ, այսօր ստանում ենք շուկայից 500 դրամ ոսպը, քրեշկեն ստանում ենք 300 դրամ, այսօր արդեն ստանում ենք 550 դրամ քրեշկեն, ասենք բրինձը, մակարոնի տեսականին 250 դրամ եմ ստանում, արդեն դարա 300 դրամ, 320 դրամ տեսականին։ Արտակը պարապությունից օրը մի քանի անգամ է խնձորները պլպլացնում ու շարքերով դասավորում։ Օրը ճաշ է դարձել խանութի լայն բացված դռներից միայն արևի շողերն են ներս մտնում։ Վերջին շաբաթում, եթե ձավարեղենը գրեթե կրկնակի է թանկացել, մրգերը մանավանդ ցիտրուսայինը մի քանի անգամ։ Արդեն գնում ենք 650 դրամ ամենալավ կերպին։ Այսօր շուկայից գնում ենք 1500, յաշկի դարեն հաշված անենք 1700-1600։ Բանանը ստանում ենք 7000 դրամ, այսօր ստանում ենք արդեն 11-ից 12000 յաշկը։ Մենք 7000 դրամից լիմոնը դարը 10000 դրամ յաշկը։ Այն վաղ ծախվենք հատը 200 դրամ, 150 դրամ, ծախվենք 280 դրամ հատը։ Բայց սխտորի գնի սահմանած ռեկորդին ոչինչ չի հասնի։ Սխտորն այսօր գրեթե 10 անգամ թանկ կարն է, քան օրինակ 20 օր առաջ։ 300 դրամ, 400 դրամ անել դարը 2500 դրամ բիրիքը։ Այո, մենք 300 դրամ վաճառել ենք սխտորը։ Վիրուսների համար սխտորը են օգտագործում ժողովուրդը, դրանից է թանկացել։ Նույն պատճառով է ինբիրը 1800-ից դարձել 3700 դրամ, ավելուկը 400-ից հասել 1000-ի։ Արտակի կողքի խանութում են գները կտրուկի չել, 100 դրամանոց նարգիզները Լյուդմիլան հիմա 20-ով է տալիս, 1000 դրամանոց փնջերը 300-ով, տանող չկա։ Ծաղի կառնելու ոչ սիրտ է մնացել, ոչ էլ գումար։ Այսօր ընդհանրապես մի փուչ բան եմ վաճառել, մի փուչ կակաչ եմ ուղակի վաճառել, այսօր գնորդ չի եղել։ Ավելի շատ խունկածուխ են տանում մարդիկ, տոնը վառելու համար, ինչ-որ օդափոխություն, վիրուսներից մաքրելու համար։ Գալիս ենք օրը մերցնելով, տուն գնալով, օր ենք սպանում ուղակի։ Օր սպանելով տուն չես պահի, քաղաքային տրանսպորտի վարորդներն են բողոքում, քաղաքի մի ծայրից մյուսը 10 ուղևոր են տանում, հազիվ գծի փողը տալիս, իրիկունը դատարկ տուն գնում։ Եթե ասենք շարունակվի, լրիվ, հա, մի հատ հացի փող ենք տալի տուն, հետա։ Դե ես ավտոները, որ մաշվեց, ինչ պտի անենք, ես չէ։ Մի հատ պահագիշկ ենք 30,000, 180,000 տալ մենակ պահագիշկ ենք առում, մի հատ մատոր ենք ռեմոնտանում 300,000 փող անստում, ես սենց որ աշխատենք, հաստատ արդեն տանենք, հազենք զիբիլանուց ես ավտոր։ Վարորդների պես ամեն օր պարտաճանաչ աշխատանքի է դուրս գալիս նաև էլեկտրիկ աշոտը։ Հեռուստացույցով լսել է 60-ից մարդիկ կարող են գործի չգնալ, բայց ինքը ինչպես տանը նստի, երբ գիտի, որ իր թաղամասից շատերն են անգործ մնացել, իսկ կոմունալների մուծման վերջնաժամկետը մոտենում է, հերթով բոլորի տունը օբյեկտ է մտնում ու հիշեցնում։ Բայց հիմա զգուշացրեցի, որ ինքն իր ձեռքով տանի տերմինալով մուծի, քիչ հեռու մնանք, պետք է պաշտպանենք, ինչ անենք, ով ունի նրանից վերցնում ուծունենք, մինչև հետագայում փակվի, ուրիշ հնարավորություն չկա, ինչ անենք։ Անցած անձրևային շաբաթից հետո այսօր տանը նստելը հեշտ չէ, 7-որ ռազմիկը տանը ինքնամեկուսացված հեռուստատեսային ոչ մի հաղորդում բաց չի թողել, մի միտք է լսել, շատ է դուրը եկել։ Մեկ անգամ ստուգեցի կարդալ նայեմ այդ հաղորդումը, մեջ շատ սիրուն հարց տվեցին, ասում կնոջ ամենագեղեցիկ հարցը ո՞րն է, գիտեք, չգիտեք, դա երբով գրկախառնվում է տղամարդու հետ։ Այս օրերին գրկախառնվել ես որն է, նույնիսկ 1000 տարվա ընկերները մի շաբաթ է իրար չեն տեսել, բայց ոչ մի ձեռք սեղմում։ Հենա հանդիպեցինք իրար ձեռով էլ չբարևեցին։ Չենք բարևեց ձեռով։ Չէ, մոտիկ ընկերներ ենք, հարևաններ, բայց աշխատեցինք։ Դե մի քիչ մենք մեզին նայենք։ Ինչի՞ համար վախենամ։ Ոչ մեկ չկա դրսում, ավելի լավ է քասի առաջ։ Տրանսպորտը քչացել է, բենզինի ծխախ բանի է, ծխի հոտ չկա, բան չկա, շատ լավ է։ Մաքրությունն եք վայելում։ Հա, պատկերացրեք, որ ես գարուն է, ամենալավ եղանակն է։ Օդանավակայանում է լռությունն են վայելում, ոչ եկող կա, ոչ գնացող, չվերթների կեսից ավելին չեղարկվել է, Դուբայից նորիչած ինքնաթիռի ուղևորները տուն են շտապում, կլոր տարի աշխատելուց հետո ընտանիքի հետ մեկուսանալու լավ առիթ է։ Մեկուսանում ընտանիքիս հետ, եկիշ մեկուսանում։ Գանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։